Հայաստանի խոշոր համայնքներից մեկի ղեկավարի սպանության առիթով հանրապետական կուսակցությունը թեև պաշտոնական գնահատական չի հնչեցրել, սակայն այդ կուսակցության ներկայացուցիչները շարունակում են տարաբնույթ հայտարարություններով հանդես գալ։ Հիմնական մեխն այն է, որ սպանությունը անձնական հողի վրա է կատարվել և որևէ քաղաքական ենթատեքստ չպետք է փնտրել։ Նման հայտարարությունները տարօրինակ են առնվազն այն զարգացումների ֆոնի վրա, երբ արդեն իսկ ոստիկանության տեղեկացմամբ հարցաքնվել են Պրոշյանի բնակիչ Արթուր Մուրազյանը, ով ոչ միայն կապ չունի, այլ ՀՀԿ անդամ է, եղել է գյուղապետի պաշտոնական թեկնածու այդ կուսակցությունից։ Նախորդային կոտայքի մարզպետ Կովալեն Կոշահագազյանը փորձել էր չհիմնավորված գնահատականներ հնչեցնել Հրաչ Մուրազյանի հասցեին, սակայն հետո նույն Շահագազյանը պարզաբանել էր, թե իր խոսքը սխալ են ընկալել։ Այսօր արդեն հանրապետական խմբակցության ղեկավար Գալո Սահակյանը ըստ էության ոչ թե գնահատական է տվել սահմռկեցուցիչ սպանությանը, այլ փորձել է հանրապետականի և դաշնակցության ըստ նրա տարբերությունների մասին խոսել ազատության հետ հարցազրույցում։ Հանրապետականները հո դաշնակցություն չեն, որ զենքի մշակույթ ունենան։ Հանրապետականներն ինչ կապ ունեն, որ սպանության մեջ ներգրաված լինեն։ Անհետետություն է ընդհանրապես այդ միտքը շրջանառության մեջ դնելը։ Նա ավելացրել է, թե իր կուսակիցները զենքի հետ առնչություն ունենում են միայն այլոց դեմ, ազգի թշնամիների դեմ, բայց յուրայինների նկատմամբ երբեք։ Գալո Սահակյանի գնահատականին անմիջապես հաջորդել է Դաշնակցության բյուրոյի անդամ, ազգային ժողովի Դաշնակցության խմբակցության պատգամավոր Վահան Հովանեսյանի պատասխանը, որի համար զարմանալի չէ Գալո Սահակյանի իր ձևակերպմամբ մտքի հերթական գոհարը։ Նրանք իհարկե զենքի մշակույթ չունեն, նրանք ընդհանրապես ոչ մի մշակույթ չունեն, ինչի մասին վկայում են Գալուս Գրիգորիչի կուսակից մարզպետ Կովալեն Կոշահագալձյանի արտահայտությունները։ Եթե մշակույթի տակ հասկանում են կուլտուրա, ապա միակ կուլտուրան, որին տիրապետում են, գանձագողությունն է։ Խաշնարածները զենքի ինչ մշակույթ պետք է ունենան։ Զենքի մշակույթը սպանության հետ կապ չունի, զենքի մշակույթ կարող են միայն ազնիվ մարդիկ ունենալ։ Այնպես որ ես այդ արտահայտության մեջ ոչ մի զարմանալի բան չեմ տեսնում, իսկ ինչ վերաբերում է ներքին և արտաքին թշնամու դեմ զենքի ուղղելուն, կարծում եմ պարոն Սահակյանը շատ լավ գիտի, դաշնակցության զենքը ում դեմ է աշխատել 120 տարի և ավելի, և ում դեմ կաշխատի, եթե հայ ժողովրդին վտանգ սպառնա։ Վահան Հովանեսյանի կարծիքով Գալո Սահակյանի այս հայտարարությունը ցույց է տալիս, որ մեր ժողովրդին սպառնացող ամենալուրջ վտանգը հենց ներսի որոշ ուժերի մտածողությունն է, բայց մեր կանոնադրությունը թույլ չի տալիս այդ վտանգը զենքի սպառնալիքի ճանապարհով վերացնել։ Դրա համար մենք քարոշությամբ ենք փորձում համոզել, որ անհեթեթ բաներ չխոսեն։ Եզրափակել է Վահան Հովանեսյանը, Կարեն Մանգասարյան, Երկիրն Այսօր։